Ֆիլտրերի արդյունք է։ Մազերի գծի շուրջ կան մշուշոտ եզրեր և աննշան պիքսելացում, ինչը կարող է վկայել մանիպուլյացիայի արտեֆակտի մասին։ Ասեմ, Աբո ջան, այո, կարող է լինել։ Բարև ձեզ, եթերում AI լաբորատորիա հաղորդումն է, ես Մարիամ Հարությունյանն եմ։ Հանրային ռադիոն կրթվել է նորաձև շարժման շրջանակներում Իմ քայլի հիմնադրամի ֆինանսավորմամբ ներկայացնում է թողարկումների շարք, արհեստական բանականության, դրա ընձեռած հնարավորությունների, մշտապես թարմացվող գործիքների, ինչպես նաև հնարավոր վտանգների մասին։ Իմ զրուցակիցը CyberHub AM-ի ներկայացուցիչ Ալեքսանդր Մարտիրոսյանն է։ Ողջույն Ալեքսանդր։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք զրուցել մեզ հետ։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Ալեքսանդր, մեր օրերում շատերը խոսում են արհեստական բանականության օգտակարության մասին, սակայն եկեք նաև հասկանանք, թե AI-ի միջոցով ինչպիսի զեղծարարություններ կարող են լինել, եւ մենք կարող ենք ասել, որ AI-ի զարգացումը նպաստեց նաև զեղծարարների գործին։ Բնականաբար, ոնց որ դրական տեսանկյունից կարող է օգտագործվել, այնպես էլ բացասական ու մեր դիտարկումները ցույց են տալիս, որ օրինակի համար, եթե նախկինում ֆիշինգներ էին անում, դասական ձևով մարդկանց խաբելու, որ ժառանգություն եք ստացել կամ չգիտեմ, ինչ-որ օրենք եք խախտել, պետք է տուգանվեք, ինչ-որ վճարում կատարեք, նման նամակներ էին մեյլերով ստանում կամ սոցիալական տարբեր ցանցերի մեսենջերներով, եւ դրանցում ակնհայտ երբ որ ընթերցում էիր, հասկանում էիր, որ տեքստը անհոդապաշ, ինչ-որ անհասկանալի, բառերի շարադրանք է։ Օգտատիրոջ անունը եւս ինչ-որ անհասկանալի անուններ են։ Սովորաբար, այսինքն տեխնիկապես ինքը շատ վատ տեսք էր ունենում բովանդակությունը եւ միանշանակ հասկանալի էր դառնում, որ այդտեղ ինչ-որ խնդիր կա։ Հիմա արհեստական բանականությունը թույլ է տալիս գեներացնել եւ որակյալ բովանդակություն տեքստի տեսքով եւ պատկերներ եւ տեսանյութ, ինչը նաեւ օգնում է վստահելիության բարձրացմանը, որովհետեւ մենք ինքս ոլորտում ինչքան էլ որ կանք, շատ հաճախ ինքներս ենք կարիք ունենում տարբեր գործիքների օգնությանը դիմել, որպեսզի հասկանանք ինչի հետ գործ ունենք։ Որոնք են այն կարմիր դրոշակները, որ ցանկացած օգտատեր կկարողանա հասկանալ, արդյոք այս մեդիա կոնտենտը AI-ով է գեներացված, թե ոչ։ Իրականում չունենք, մենք իրան ասում ենք deepfake, խորը կեղծիք ոլորտում, որովհետև գնալով ինքը զարգանում է, գնալով իրականությանը ավելի մոտ է դառնում եւ ես միշտ ասում եմ, չգիտեմ, 2 ամիս առաջ եթե մենք նայենք AI-ի ստեղծած բովանդակությունը ինչպիսին էր եւ հիմա դրանք խիստ տարբեր են լինելու եւ 2 ամիս հետո էլ ավելի տարբեր են լինելու, գնալով դժվարանալու է դրանց անզեն աչքով, այսպես ասված, նույնականացումը անելը։ Եթե ինքը ստեղծողը միտված է եղել, որ հնարավորինս բնականին նման լինի, դա տարբերակելը շատ դժվար է լինելու, որովհետև մենք գիտենք, որ կարող են մարդկանցից, ասենք, ինչ-որ մեկի Facebook-ի էջից վերցնեն իր հրապարակած տեսանյութերը, իր հրապարակած լուսանկարները, որտեղ նաև իր ձայնն է լսվում, արհեստական բանականությունը կարող է սինթեզել բովանդակությունը, միմիկաները, շարժումները, ձայնը, տոնայնությունը, եւ դրանք վերարտադրել նոր բովանդակության տեսքով ու եթե միտումը հենց որևէ մեկին վարկաբեկելը լինի կամ կեղծ բովանդակությունը տարածելու մարդկանց մոտ վստահություն ունենալը լինի, վստահաբար կպատրաստեն այնպես, որ միայն գործիքների միջոցով հնարավոր կլինի նույնականացնել դրա կեղծ լինելը։ Բայց մյուս կողմից էլ մեր ոսկեղենիկ հայերենը բավականին ինքը տարբերվում է ավելի լայն լսարաններ ունեցող լեզուներից ու մի փոքր դժվար է հայերենով։ Հələ որ հայերենի հետ կապված մենք միանգամից կարողանում ենք ինչ-որ բովանդակությունից կամ ձայնից հասկանալ, որ սա արհեստական բանականություն է։ Ընդ որում խոսքը եւ տեքստայինի եւ ձայնայինի մասին է։ Այո, ընդ որում, չգիտեմ, շուրթերի շարժումները, այդ բառերի ճիշտ, այդ սինխրոնիզացիայի դիսբալանսը շատ ակներև է դարձնում, որ AI-ի հետ գործ ունենք։
Ներկայումս շատ սմարթֆոններ աշխատում են մատնահետքով կամ Face ID դեմքի ճանաչում ասվածով, արդյոք արհեստական բանականությունը հիմա այնքան է զարգացել, որ կարող է դրանք եւս շրջանցել եւ դրանք առանձնապես պաշտպանիչ չեն կարող լինել։ Դա միանշանակ ասել ես չեմ կարող, որովհետև կան շատ ավելի առաջադեմ տեխնոլոգիաներ, որոնցից անգամ մենք էլ ինչ-որ առումով տեղյակ չենք, բայց միանշանակ սրանք խոցելիություններ են համարվում, որովհետև չգիտեմ, հիմա Հայաստանում կան հաստատություններ, որտեղ մուտքը մատնահետքով է կամ Face ID-ով է, հա, անգամ համալսարաններում, մենք չթվարկեմ անունները, որոնք որ Face ID-ի, հա, մեթոդն են ինտեգրել ու եթե իրենք այդ տվյալները անվտանգ եղանակով չեն պահպանում ու կարող է արտահոսք տեղի ունենալ, այստեղ խնդիր կարող ենք ունենալ ոչ միայն AI-ի հետ, այլ առհասարակ այդ մարդը իր դեմքի նույնականացմամբ որտեղ որ կարող է գործարկանել այդ բոլոր շերտերում։ Ալեքսանդր, իմ գործընկեր արհեստական բանականությունը նույն ինքը Աբոն այս պահին արձակուրդում է, առաջարկում եմ տեսակապով միանանք նրան եւ տեսնենք թե ինչ նորություններ է պատրաստել։ Աբո, լսում ես դու մեզ։ Այո, լսում եմ ձեզ։ Ես, ինչպես տեսնում եք, վայելում եմ արձակուրդս Մեքսիկայում։ Հիմա ներկայացնեմ, թե ինչ նորություններ եմ առանձնացրել ԱԲ աշխարհից։ Gucci նորաձևության կենտրոնը քննադատության է ենթարկվել Միլանի նորաձևության շաբաթում արհեստական բանականությամբ ստեղծված գովազդային պատկերներ օգտագործելու համար։ Օգտատերերն ու փորձագետները դա որակել են որպես ԱԲ թափոն, նշելով, որ նման էժանագին տեխնոլոգիաների կիրառումը հակասում է բրենդի կողմից քարոզվող իտալական վարպետությանն ու ստեղծարարությանը։ Թեև որոշ մեկնաբաններ սա համարում են նորաձևության ապագայի շուրջ քննարկում բացելու միտումնավոր փորձ, մասնագետները նախազգուշացնում են, բրենդների համար սա կարող է հեղինակության կորուստ լինել։ Ծրագրավորման եւ արհեստական բանականության ուսուցմամբ զբաղվող School of Coding and AI ընկերությունը Birmingham-ի Signature Awards մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է տարվա լավագույն բիզնես տիտղոսին։ Ընկերության հիմնադիր Մանի Աթվալը նշել է, որ սա կարևոր հանգրվան է իրենց առաքելության մեջ ուղղված թվային կրթության վերափոխմանը եւ տեխնոլոգիական ոլորտում նոր հնարավորությունների ստեղծմանը։ Մետան հետաքննում է Instagram-ում հաշմանդամություն ունեցող անձանց AI-ի միջոցով ստեղծված կեղծ էջերը, որոնք արդեն 100,000-ավոր հետևորդներ են հավաքել։ Իրավապաշտպաններն ու բժշկական կազմակերպությունները սա որակում են որպես բարոյապես անընդունելի երևույթ, որը վիրավորում է մարդկային արժանապատվությունը եւ տեխնոլոգիան վերածում շահագործման գործիքի։ Փորձագետները մտահոգված են, որ գեներատիվ մոդելների հիմքում ընկած տվյալների բազաներն արդեն իսկ պարունակում են կանխակալություններ, իսկ հարթակների մոդերացիայի համակարգերը բավարար չեն նմանատիպ բովանդակությունը կանխելու համար։ Սիրով, Աբո News։ Շնորհակալություն, Աբո, շատ հետաքրքիր են քո նորությունները։ Ես էլ եմ շնորհակալ, որ համբերատար լսում եք իմ պատրաստած նորությունները։ Իդեպ, ես հարց ունեմ Ալեքսանդրին։ Ալեքսանդր ջան, ձեր կարծիքով զեղծարարության զոհ լինելը կարող է պայմանավորված լինել մեդիա գրագիտության պակասով։ Ասեմ, Աբո ջան, այո, կարող է լինել, բայց այստեղ շատ ավելի ուրիշ շերտեր էլ կան, միայն մեդիագրագիտությունը չի, առհասարակ թվային գրագիտությունը, մարդկանց տեղեկացվածությունը, այս նոր տեխնոլոգիաների խոցելիությունների մասին, բայց մի հատ հետաքրքիր բան եմ ուզում պատմել, Մեքսիկայից եթե կանք մեր թաղեր, վերջերս մեզ դիմել էին 3 քաղաքացիներ ու իրենք ասում էին, որ իրենց անձնական նկարները օգտագործվել են քաղաքական կուսակցություններից մեկի կողմից, անունը չնշեմ, արհեստական բանականության կողմից գեներացված վիդեոներում ու մենք խնդրեցինք, որ իրենք տրամադրեն իրենց ֆոտոները, ինքներս ստուգենք, փորձենք հասկանալ ու երբ որ լուսանկարները տվեցին ու ուղարկեցին տեսանյութի հղումը, հասկացանք, որ նույնիսկ տեխնիկական ստուգման կարիք չկար, որովհետև մեկին մեկ նույնական ձևով օգտագործել էին։ Բնականաբար չխորանալով միտումներ ունեին այդ մարդկանց նկարները օգտագործելու թե չէ, հա, իրենց SMM-ով զբաղվողը դրա մեջ խորացել է թե չէ, արդեն իսկ մենք էլ մի հատ ուրիշ ռիսկ ունենք, որը Gucci-ից շատ չի տարբերվում, այնը որ սովորական քաղաքացիների նկարները արդեն իսկ օգտագործվում են քարոզչական նպատակներով։ Եղավ, շնորհակալություն, ես գնացի արձակուրդս վայելելու։ Porque mi vida yo la prefiero vivir así.
Ալեքսանդր, մեզ համար շատ կարևոր է, որ մենք ոչ միայն խոսենք AI-ից, այլև գործնականում այն ցույց տանք։ Մենք երբ նախապատրաստվում էինք հարցազրույցին, ես ձեզ մի քանի լուսանկարներ եւ տեսանյութեր եմ ուղարկել, եւ խնդրում եմ համապատասխան գործի կիրառելով ցույց տանք, թե արդյոք դրանք AI-ով են գեներացված կամ քանի տոկոսն է AI-ով գեներացված։ Okay, ես բերել եմ 3 գործիք, ինչի համար, որովհետեւ այս տեխնոլոգիաներն էլ պիտի հասցնեն արհեստական բանականության հետևից հասնելու, հա, այն զարգանում է, սրանք էլ պիտի զարգանան, որ կարողանան նույնականացնել, սրանք բոլորը անվճար գործիքներ են, ցանկացած քաղաքացի կարող է օգտագործել, օգտվել ու տեսնել արդյունքը, եթե մեկը չի աշխատում, մյուսով փորձ են անել, տենց երաշխավորված գործիք, որպես այդպեսին այս բան չկա, որ ասեմ, սա օգտագործեք, բոլոր վիդեոների, ֆոտոների համար կաշխատի։ Առաջինը, որը ուզում եմ ցույց տալ, կոչվում է Zero GPT, հենց այդպես էլ նաև հասցեն է zerogpt.com։ Աշխատում է Google account-ով, թե ցանկացած բրաուզերով գրում եք Zerogpt ու մի անգամից առաջի արդյունքը սա է լինելու, անցնում եք Edge, ինքը բավականին մատչելի ձևով է ներկայացված, այստեղ մի քանի տարբերակներ ունի, կարող է նույնականացնել տեքստը, օրինակ մանկավարժները, ուսուցիչները կարող են նայել երեխեքը իրանց, չգիտեմ, գրավորները, ունի ֆոտոյի նույնականացման եւ տարբեր ենթադրյալ գործիքներ, ընտրում ենք ֆոտոյի տարբերակը, որը կոչվում է AI Image Detector ու upload ենք անում, վերբեռնում ենք այն նկարը, որ ուզում ենք ստուգել եւ հիմա upload ենք անում ֆոտոն օպերայի ֆոնին Սպասում ենք մի քիչ, սենց, սպասում ենք։ Սովորաբար որքան ժամանակ է պահանջում։ Շատ կախված բարդությունից։ Չէ, ոչ միայն բարդությունը, կախված նաև այդ բան քանի հոգի է օգտվում այս պլատֆորմի գործիքից։ Սովորաբար շատ են օգտվում պլատֆորմից։ Դժվար է ասել, բայց ինչքան տարածվում է գործիքի մասին իրազեկումը, այնքան ավելի շատ մարդ է օգտվում։ Իսկ չէ՞ կարծում որ վտանգավոր կլինի, եթե զեղծարարներն էլ իմանան այս գործիքի մասին, չէ՞ որ բաց է եւ գիտեն։ Այդ դեպքում ինչպես են պաշտպանվում։ Ոչ մի կերպ Այս նույն վիրուսի ու հակավիրուս ստեղծելու համակարգիչների պատմությունն է, որ սկզբում վիրուսներն են լինում, հետո հակավիրուսային ծրագրերը, հետո այդ վիրուսները զարգացնում են, այս հակավիրուսային ծրագրերն են ավելի, չգիտեմ, փոփոխվում։ Իսկ այս գործիքը կարող է ասել, թե քանի տոկոսն է ChatGPT-ին գեներացրել, քանի տոկոսը պարտադիր չի, որ ChatGPT լինի, ինքը ուղղակի ZeroGPT-ա կոչվում, հա։ Հեսա, տեսեք, այստեղ ինքը նույնականացրեց, որ 3%-ն է իրականություն պատկերի, 97%-ը խմբագրված է։ Դե ենթադրում եմ, որ օպերեյշնը ինքը ֆոնային ոնց կա, տենց կա, թե մի պատկեր արդեն Մայքլ Ջեքսոն եւ այլն միջամտություններ են, որոնք որ տեղ են ունեցել։ Ես առաջարկում եմ այս նույն նկարը մենք փորձենք նաեւ մյուս գործիքներով եւ տեսնենք նաեւ տարբերությունները, որ մարդիկ Նաև իմանան, որ ունես չի, որ միանշանակ է սրանց արդյունքները։ Մյուս գործիքը կոչվում է Deepfake Detection.io, ինքը հնարավորություն է տալիս ստուգել պատկեր, տեսանյութ եւ ձայն, ու ելի անվճար հասանելիությամբ, վերևում ընտրում ենք, թե ինչն ենք ուզում ստուգել, եւ այնուհետեւ ցախ կողմում վերբեռնում ենք նկարը, որը ցանկանում ենք հասկանալ ինչքանով է իրականության հետ առնչվում։ Մի փոքր էլի սպասում ենք։ Ու մի անգամից անալիզի է ընդհանուր, հա, անալիզի է ենթարկում ու ըստ տոկոսների ասում է օրինակ ինչ խնդիրներ կան։ Աչքերը կարծես ունեն բնական արտացոլանքներ, որոնք համահունչ են երկու աչքերի միջև, ինչը ենթադրում է իսկություն, 15% բալ է տալիս սրան։ Սովորաբար երևի կհիշեք այն ժամանակ, երբ որ մի քանի ամիսներ առաջ AI-ով գեներացված պատկերները նույնականացվում են մատներով։ Սովորաբար, հա, 5 մատ չէր անում, 4 մատ էր անում կամ ավելի շատ։ Եվ մյուս դետեկտորի մյուս մեթոդը այն էր, որ մարդու դեմքը մեջտեղից, հա, ոնց որ կիսում էր ու համատում էր երկու կողմերը, սովորաբար ականջները նույն բարձրության չէին լինում, աչքերը, հա։ Մարմինը համաչափ լինում, սովորաբար գլուխը ավելի մեծ է լինում, քան մարմինը։ Եվ կեղծիքի ընդհանուր գնահատականը տալիս է 20%։
ինչը խիստ տարբերվում է մեր նախորդ գործիքից օգտագործած, բայց բոլոր դեպքերում ինքը ինչ-որ հավանականություն տալիս է, որ սա գեղձիկ է։ Եթե մենք լրիվ իրական լուսանկար վերբեռնենք, այստեղ 0 է լինելու տոկոսը։ Իմ ասածը այն է, որ եթե դուք ստուգում եք նման գործիքներով ու կա առնվազն 1/4, 25% գոնե հավանականություն, որ ինքը ասում է կեղծ է, ուրեմն վստահ եղեք, որ ինչ-որ միջամտություն եղել է։ Մյուս գործիքը կոչվում է deep wear, եթե էլի Google-ով որոնում անեք, առաջինը սա է բերելու, սեղմում ենք վերբեռնելու կոճակը, վիդեո նայենք։ Այո։ Kung Fu-ի այս տեսանյութը Սովորաբար տեսեք, մեկ էլ մի կարևոր խորհուրդ, եթե ձեր ձեռքի տակ տեսանյութը երկար է, խորհուրդ է տրվում մի քիչ կրճատել կամ ինչ-որ կտոր վերցնել, որը կասկածելի է, որովհետև այս անվճար գործիքները սահմանափակ ռեսուրսներ ունեն այդ առումով։ Մի փոքր պիտի սպասենք ամեն անգամ նոր բաներ վերբեռնելուց, որպեսզի Իսկ կարող ենք դիտել այս պահին տեսանյութը։ Այո։ Kung Fu-ի 50 երանգները։ Հիմա տեսանք ինչ կասի գործիքը։ Գործիքը ոչ մի կեր ոչինչ չի ուզում ասել։ Ծանրաբեռնվածություն։ Կարող է ծանրաբեռնվածությունը լինի, կարող է տեսանյութի տևողությունը լինել։ Օրինակ, այս տեսանյութը 17 վայրկյան է, թվում է ինքը մի մեծ բան չի, բայց Դա եթե հաշվի առնենք, որ շատ AI գործիքներ 5 վայրկյանից ավել տեսանյութ չեն գեներացնում, սա իրոք լուրջ թիվ է AI-ի համար։ Քանի որ deep wear-ում մենք հերթի մեջ ենք եւ 101%-ն ենք, այսօր մեր հերթը չի հասնելու վստահաբար, առաջարկում եմ նույն տեսանյութը մենք դիտարկենք deepfake detection, այո, EO-ով, այստեղ upload անելուց հետո ինքը ցույց է տալիս, որ 25%-ով հավանականություն կա, որ սա արհեստական բանականության կողմից գեներացված տեսանյութ է եւ այստեղ վերլուծության ընդհանուր ամփոփում է ներկայացնում, որ տեսանյութի որակը զգալիորեն ցածր է, կադրերը բավականին սեղմված են, այսինքն արագացված է, հա, ու զուգահեռ այս գործոններով պայմանավորված ասում է, որ շատ դժվար է հասկանալ արդյոք սա գեներացված բովանդակություն է, թե չէ։ Այսինքն գեներացված բովանդակությունը շատ հաճախ կարող են խմպագրել այնքան, որ այս գործիքները նույնիսկ ի վիճակի չլինեն հստակ, այո, ասել թե իրականության հետ գործ ունենք, թե ոչ, ու դրա համար միշտ սկզբունքը մեդիագրագիտության մնում է անփոփոխ եւ կայուն, որ նախ մենք պիտի մի հատ մեր գիտակցության հետ հաշվի նստենք, սառը դատենք, արդյոք դա իրականության հետ առնչություն ունի, չունի, փորձենք տարբեր աղբյուրներով ստուգել, եթե դա ինչ-որ սենսացիոն բան է, ապա գոնե լրատվամիջոցները դրան անդրադարձած կլինեին, հա, փորձել գնալ հասնել աղբյուրին, եթե դա մեզ համար կարևոր ինֆորմացիա է, եթե առհասարակ ձեզ համար կարևոր չի եւ ձեր կյանքում շատ բան չի փոխելու, խորհուրդ կտամ միշտ հարցին մոտենալ կասկածի տեսակետից եւ չընդունել միանշանակ բովանդակությունը։ Շնորհակալ եմ նման բովանդակալի զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը CyberHub AM-ի ներկայացուցիչ Ալեքսանդր Մարտիրոսյանն է, իսկ մեր հաղորդման գործընկերը կրթվել է նորաձև շարժման շրջանակներում իմ քայլի հիմնադրամն է։ Ես Մարիամ Հարությունյանն եմ։ Կհանդիպենք։